Բարեցես, իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հոգեբան Իրինա Ծատուրյանին, շնորհակալություն Տիկին Ծատուրյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն, որ հրավիրել եք։ Տիկին Ծատուրյան այս արտակարգ դրության պայմաններում շարունակում ենք աշխատել եւ առաջին հարցը, հա, արտակարգ դրության առաջին ճշնամին խոճապն է։ Այսօր հաղթահարել ենք այդ խոճապը, թե այնուամենայնիվ հանրության շրջանում կա որոշակի անհանգստություններ եւ այլն։ Ըստ իս դեռ ոնց որ թվերը կբարձրանան, հա, հիվանդների, դեռ մենք չենք ասել ինչ որ մի կետի, որտեղ կանգնելու ենք, այդպես էլ այդ խուճապի վիրուսը, որը այսօր ըստ իս, դե ես իհարկե հոգեբան եմ եւ դա է իմ թեման, ես բժիշկ չեմ, բժիշկները պետք է խոսեն վիրուսի մասին, բայց ըստ իս խուճապի վիրուսը շատ ավելի վտանգավոր է, քան ինքը այդ այսպես կոչված կորոնավիրուսը, որովհետեւ տեսեք ինչքան ֆեյք վիրուսներ կա, ֆեյք ինֆորմացիաներ կա, մեկը մյուսին վարակելով ամբողջ ինտերնետը, հա, ամբողջ Facebook-ը եւ մնացած բոլոր լրատվականները ոչ ստուգված ինչ որ ինֆորմացիա լսելով հանդերձ ամեն մեկը իր անունից բոլորը դարել են բանահյուսեր, տեսեք դարդարումա ոնց որ Սասունցի Դավիթ էպոսը սկսեն երկար բարակ ամեն մեկը մեկը մյուսից բերնեբերան անցկասելու ոնց է, չէ՞, էպոսը զարգանում, ամեն մեկը իր կոմից ինչ որ մի բան է ավելացնում և այդ փչացած հեռախոսին նման, երբ որ նուկլեար առաջի ինֆորմացիան շատ բուջուրիկ է լինում և ոչ մի բան իրենից չի ներկայացնում, երբ որ գալիս է հասնում է ասենք թե մի առժամանակ հետո մենք տեսնում ենք այնպիսի մի ինչ-որ ինֆորմացիա, որը մի կողմից ուրեմն հասկանում ենք, որ դա այդքան հավատալու չի, բայց քանի որ մենք տոտալ այդ խուճապի ենք մատնված, պանիկա կոչված, հա, մենք հիմա ասում ենք, դե որ կարողավ ենք խոսում, ամեն ինչ կարողա լինի, հա, դա այսօր թե հոգեբանորեն, թե առողջության համար այդ կարգի բաները մենք պետք է հասկանանք, որ իմունիտետ իջեցնող բաները, ջղայնությունները, զայրույթը, ամոթի մեղավորության զգացումները եւ այս խուճապային վիճակները իրենք տալիս են իմունիտետի կտրուկ իջեցում, ու եթե մենք կորոնավիրուս չհիվանդանանք, ապա ինչ որ մի հատ հիվանդություն անպայման կունենանք, մանավանդ որ ամեն մեկը հիմա, երբ որ մեկը մի հատ փրշտած բոլորը եսիմ ցնցվում են, մեկը մի հատ հազած մի փոքր դա արդեն դառնում է եսի մինչ եւ արդեն ամեն մեկի մոտ զարգանում է ինչը կասկածամտությունը, որը առանց այդ էլ մենք հին ազգ ենք եղել, մենք ունենք մեր էթնոհոգեբանական խնդիրները եւ կասկածամտությունը դա իմիջայելուց շատ հատուկ է, հա, մեր ժողովրդին, իսկ հիմա ինքը ունեցավ, տեսեք, վիրուսները դնում են պասիվ, հա, գոյություն, երբ որ ասենք թե համապատասխան միջավայրի մեջ վիրուսը դնում են, որ նա բազմանում է, չէ՞, որտեղ վիրուսը ինքն իրանում ոչ մի բան չէ, նա պիտի միջավայր ունենա, նա պետք է օղ ունենա, այն նույնը այդ խուճապը ինքը իրանով, բայց երբ որ նա նստում է մեր անցյալի վրա, մեր մոտեցումների վրա, մեր այս շատ հոգնած վիճակների վրա, երբ որ շատերը մեզանից մրջունի նման աշխատում են, մեկը երկու սարքելու իմաստով եւ այլն, եւ առհասարակ հոգեբանորեն մենք գտնվում ենք շատ հոգնած վիճակում, ուրեմն պարզապ, որ այս խուճապը դառնում է ինքը դառնում է շատ ավելի ծանր եւ շատ ավելի, գիտեք, ինքը շատ ավելի վտանգավոր է, քան ինքը վիրուսը, ոնց որ քիչ առաջ ասեցի, ուղղակի երևի ոնց որ այցելության ժամանակ նույն բանը մի քանի անգամ պետք է կրկնեմ, որպեսզի մեզ լսողները լավ հասկանան, հասկանում եք, կրկնողությունը ինքն էլ է, չէ՞, բերում, որ նույնը ասում ես, չէ՞, որ լրատվականները եւ ասենք թե Facebook-ը եւ մնացած ցածերը, հա, իրենք էլ են, չէ՞, կրկնում բացասական, ուրեմն մենք պետք է կրկնենք, եթե մենք խոսում ենք ինֆորմացիոն վիրուսի մասին, ուրեմն մենք պետք է ունենանք դրական ինֆորմացիաները, չէ՞, որը նույնպես մենք պետք է անընդհատ կրկնենք։ Ձեր խորհուրդն է լրահոսը լցնել դրական լուրերով։ Շատ, շատ, օրինակ եմ շատ ավելի ջուրինը, երբ որ այդ հումորային բաներն չէ, այն որ ասենք թե դեռ ինքը տեղից չի շարժվել եւ մենք ունենք ընդամենը մի հոգի, մենք շատ ավելի վիրուսակայուն ենք, այսպես ասեմ, հա, հոգեբաններին, մենք գցում ենք ինտերնետ դիմակները լավաշից, մենք ինչ որ կատակներ ենք անում, ինչ որ անընդհատ բաներ են, բուջուրիկ անեկդոտներ են, մարդիկ ինչ որ բաներ են պատմում իրար եւ այլն,
Հետո մի պահ ոնց որ դա կանեց, որովհետև այն խոճապը ոնց որ մեծացավ, հա, եւ նաեւ դրան նպաստեց շատ դե հայտնի իրադրությունները, որոնց ես չեմ ուզում անդրադառնալ, ուղղակի ռեկլամ չանելու համար, հա, հասկանալի ինչի բաժանված, բայց չեք կարծում, որ նաեւ մի փոքր մեղավորությունը հենց այդ անլրջությունն էր, հա, գուցե ավելի լուրջ, ավելի սթափ լինեինք եւ ավելի ժամանակին կարողանայինք մի փոքր ավելի կանխել, հա, ստեղծած իրավիճակը։ Ուրեմն այն մարդը, որը ասենք թե դիմակը լավաշից սարկած գցում է Facebook, պատասխանատվությունը իրենը չի, պատասխանատվությունը համապատասխան մարմիններինն է, չէ, ինքը ուղակի ամեն մեկը, մեկը խոճապով, իսկ մյուսը ոնց որ հիմա ես ու դուք թեթևացնելու, չէ, բանը ունենք, միտումը ունենք մեզ լսողներին, մեզ տեսնողներին, բայց այդ գործողությունները, որոնք պետք է կատարվեն պետական մակարդակով, հա, եւ որոնք փոքրինչ ուշացան, բայց ոնց որ թե տեղ հասան, այդ դիմակ, լավաշի դիմակի պատասխանատվությունը չի դա։ Նա իբրև իր ազգի զավակ, հա, ով որ այդ կարգի բաներ անում, նա ուղղակի ուզում է թեթևացնել, նա ուղղակի ուզում է, այո, դա էլ դրա մեջ էլ ինչ խոսք կա այդ բանը, որ ազգաբնակչության մոտ, ասենք թե ասում է, ես ոչ մի վիրուսի չեմ հավատում, սա սուտ բաները եւ այլն եւ այլն, եւ էլեմենտար ձեռք չի լվանում, ուրեմն ձեռք լվանը մարդ պետի սովորեր այն պահից, երբ որ սկսել է քայլել։ Էդ էլ չէ, մեր մոտ այդ տարական հիգիենայի խնդիրները մեր մոտ լավ չեն կատարվում եւ դրա համար մենք այդ էլի խուսափելով ինչ որտեղ պատասխանատվությունից, ինչ որտեղ, գիտեք, ինքը ամբողջ լրջությամբ եթե մենք իրեն կարողանանք դատել, եւ ստեղ գիտեք ինքը այնքան բարդ է, որովհետեւ լրջությունը արդյոք խոճապը չի, որտեղ է իսկական լրջության կորիզը, մենք չգիտենք, չէ, որտեղ է, արդյոք ինքը իսկապես այդքան լուրջ է, ոնց որ ներկայացնում է աշխարհը, թե դա ինչ-որ խմբերին, ինչ-որ անձանց գուցե, ինչ-որ գերպետություններին, չգիտեմ ում դա ձեռք է տալիս այս խոճապի մատնելը։ Չի բացառվում, որ եթե նման բան լիներ օրինակ 10 տարի առաջ, բոլորովին այսքան մեծ չլիներ աղմուկը, այսինքն իսկապես ունենք նաև տեղեկատվական ու փոքր ուրճացված իրավիճակ։ Ինչ խոսք, մենք ունեցել ենք թռչնի գրիպ, մենք ունեցել ենք խոզի գրիպ, մենք ունեցել ենք H1N1, հա, այդ ինչ-որ գրիպներից մեկի այլ անվանումն է, հա, ոնց որ հիմա այս COVID-ն է, մենք շատ բաներ ենք ունեցել, բայց ում է ձեր տալիս, որ այ այսպես խոճապը, եւ արի ուտես, որ խոճապը շատ ավելի բարակիչ է, քան ինքը վիրուսը։ Ուրեմն ինչ որ մեկին ձեռք է տալիս, այն ինչը որ չի եղել, ասենք թե տարիներ առաջ, որովհետև եթե մենք վերցնենք նույնիսկ այսպես կոչված իսպանկայի, հա, որը 18-20 թվականներին էր անցյալ դարվա, հա, եւ որը տարավ ահավոր քանակի մարդկանց, ինչի ես չեմ կարող հիմա թիվը ասել, որտեղ պատմության մեջ իր թիվը չկա, միայն ինքը շատ մոտավոր է, որտեղ մենք չունենք այդ ժամանակ համապատասխան տեխնոլոգիաները հաշվելու եւ այլն, թե ինչքան մարդ է մահացել, հա, ժանդախների ժամանակ ահավոր շատ էլի մեծ քանակի մարդիկ են գնացել, պարզ է, դե այդ ժամանակներն են, երբ որ ես ինֆորմացիոն դաշտը այդքան չէր, ես ուղղակի մի փոքր անդրադարձա պատմական, հա, ինչ որ բաներին, իսկ 15 տարի առաջ, մենք 10 տարի առաջ, մենք նույն ասենք թե բոլոր լրատվական այդ լրահոսները, չգիտեմ, Facebook-ները մենք արդեն ունենք, բայց դա այդպես չեղավ։ Ուրեմն այս անգամ սա ինչ որ բոլորովին այնուամենայնիվ ինչ որ այլ ակցիա է, բայց այդ չի նշանակում, որ մենք պետք է ձեռք չլվանանք, այդ չի նշանակում, որ մենք պետք է դիմակ չդնենք, այդ չի նշանակում, որ մենք պետք է ձեռնոցով ման չգանք եւ չգնանք մտնենք մարդկանց քթերը համբուրվելով եւ այլն եւ այլն։ Գիտեք, ես մենք մտածում ասում, եթե այս վիրուսը չներ, գուցե պետք էր, որտեվ այս վերջի տարիներին այդ շատ ինչ որ իրար գրկախառնվել, համբուրվել, մի քիչ էլ շատացավ ու դրա մեջ էլ ինչ որ սուտ բան կար, հա, համենայն դեպս, դե ես ինդիկատի ունեմ զուտ շփման առումով, որը որ հիմա վերջապես մի քիչ մենք երևի երկար բարակ պիտի հասկանանք ու մեդ պատածվենք եւ համբուրվենք, իսկ ու մեդ ոչ։ Մյուս կողմից էլ Տիկին Ծատուրյան ասում էին, որ աշխարհին այդ ջերմությունն է պակասում, հա, որ պետք է սիրենք իրար եւ
այլն եւ այլն։ Հիմա դուք ասում եք մի փոքր այդ ջերմությունից եկեք ձեռք մնանք։ Չէ, դա արտահայտումն է երևի, որովհետեւ նաեւ մենք կարող ենք ասել, որ միջնադարում մարդիկ իրար չեն սիրում, բայց այդ հազար տեսակի համբուրները կամ ինչ որ շատ մոտիկ, գիտեք, կա անձնական տարածք, որը մենք պետք է շատ մեն շատ մտերիմը կարող է խախտել, չէ՞։ Մենք հիմա առաջարկում են այսպես կոչված սոցիալական, հա, այդ բանը պահելը մոտ 2 մետր, բայց այդ այստեղ անձնական դա սիրո հետ կապ չունի։ Եթե ինչ որ մեկը ի վերջո Քրիստոսին էլ ուդան համբուրեց եւ մենք հասկացանք դրանից ինչ դուրս եկանք, դրա համար համբուրվելով չի ըստիս երևում մարդիկ իրար սիրում են թե չեն սիրում, հա, շատ հաճախ դա ճիշտ հակառակն է լինում, այդ սիմվոլը օգտագործվում է խափեության համար, հա, ինչքան դե որ ես եմ պատկերացնում այդ սիտուացիան, որպես հոկեբան ունեք բաղադրատոմս ինչպես մարդկանց հանել խանութներից եւ այսպես ասած այսօրին տեսանք, հա, մենք ինչ կատարվեց խանութներում, մարդիկ ուրեմն ուղղակի մեծ քանակով պարեն ու մնացած ապրանքներ էին կրում տուն։ Դե գիտեք, նախ եւ առաջ մենք պետք է հիշենք 88 թիվը եւ 88 թիվից վերջի արհավիրքը, որը մեր ազգը տեսել է, եւ 88 թիվից հետո մենք շատ լավ հիշում ենք, որ մենք անցանք այդ դրանց առաջին այդ բաներներ, մեր մոտ այդ կարտիճկա կոչվածներ, եւ 88 թիվից հետո մենք չենք ունեցել շատ քիչ էր պարենա, եւ մենք շատ ծանր էինք եւ շատ վատ էինք ապրում, եւ այն մարդիկ, ովքեր որ քիչ թե շատ ինչ-որ բան ների պահեստ ունեին, դա սովորաբար դա պատերազմներից եկող դա ուճարն ու լուցկին էր, հիմա փոխանցվեց զուգարանի թղթով եւ ես հիմա կբացադրեմ ինչի հատկապես դրանով, դա միշտ եղել է, հա, եւ ինչի եւ ես քանի անգամ, հա, միշտ ասել եմ, որ մեր ազգը ինքը ավելի ծանր է, ինքը այդքան ստրեսակայուն չի, որտեղ մենք էլի, հա, ունենք մեր խնդիրները էթնոհոգեբանական, եւ ամեն մի փոքր ինչ որ մի հատ բան կարող է մեզ էլի բերի շատ բացասական ինչ որ արդյունքների։ Սա փոքր չէր, սա մեծ էր, եւ տեսեք ինչի հատկապես չեն վազում մարդներու լուցկի, ոնց որ պատերազմի ժամանակ կամ օճարդ է, այդ համենայն դեպս ամենաշատը դա անձեռոցիկներն են եւ զուգարանի թուղթնա, ուրեմն ըստիս ինչումն է բանը, ինքը ծավալով մեծ է, եւ երբ որ դու քիչ գումար ծախսելով մեծ ծավալով ինչ որ բան ես գնում եւ բերում ես քո տունը եւ սկսում ես ամենտեղ ճղտելը տունդ լցնելով հանդերձ, դա ոնց որ մի հար մարդը ինչի է չաղանում, դա իր ապահովությունն է, հա, այսպես կոչված անվտանգության բարձն է դառնում, այնույն է այդ զուգարանի թուղթը, իր փափկությամբ, իր ծավալներով, իր բաներով տանը լցված, մեզ թվում է, որ մենք ինչ որ մի բանից արդեն պաշտպանված ենք եւ կարող ենք այս արհավիրքը կարողանանք շատ լավ ապրել, հա, այդ պահերից կարող ենք դուրս գալ, բայց դա էլ է, այդ իհարկե էլի այդ fake ինֆորմացիաներից է, դա էլ է իհարկե խուճապի եւ տագնապի արտացոլում, օրինակ եմ ձեր առջիվ նստած իմ մարդուրը, ես 10 խանութ չեմ գնացել ուղակի, նախ կարող է հերթ լիներ, եւ հետո այնպես ստացվեց, որ տանը ամեն ինչ կար, հա, մանավանդ հիմա պասային էտապ է, եւ մենք արդեն պատրաստվել էինք պասին, այդ ձավարեղենն առնելով հանդերձ, եւ շատ հագիստ բանից բարձվա կարելի բոլորովին խանութ չգնալ, հա, հաց ունենք, հաց միտեղից լավաշեն կառնում, կտրտում ենք, դնում ենք սարսարան, եւ դրանից ասենք թե օգտվում ենք, այսինքն կարելի է նաեւ հիմա ես մտածում ասում, գուցե ես էլ վազեմ խանութ, հա, որ այս պահեսները չվերանա եւ նոր լինի, բայց ասում չէ, երևի դրա կարիքը չկա, որովհետեւ իտոգում զուգարանի թղթով ես ինչ պետք է անեմ, հա, եթե ասենք թե օրինակ վերցնենք մեր հայրենակիցներից, բայց մեր հայրենակիցները նաեւ պետք է իմանան, որ իրենք իրենց շատ ծանր կասության մեջ են դնում, որովհետեւ հիմա ես ուզում եմ ասեմ այդ 3 ուղությամբ, որով կարող է մարդը հիմա իրեն պահել, հա, աշխատել իր վրա, առաջի ուղությունը, դա այն է, որ նա պետք է այդ տարական հիգիենայի, որի մասին մենք ասացինք, հա, ասենք թե դիմակները դնելուց, քիչ փողոց դուրս գալուց, այդ ֆիզիկական, հա, գործողությունները նա պետք է կատարի, դա առաջինն է, ինչը որ մենք առաջարկում ենք մարդկանց։
Երկրորդը այդ ինֆորմացիոն հիգիենան, երբ որ մարդը աշխատում է քիչ բան լսել եւ աշխատում է լսածը ֆիլտր դնի իր մեջ, մաղ դնի, հա մաղել, հա այն ինչ որ իրեն պետք է վերցնել, ինչ որ պետք է չվերցնել եւ անմիտ միայն հուզական այդ դաշտի մեջ բոլորովին չօգտագործելով ասենք թե մտավոր ունակությունները չի ենթարկվի խոճապի, որտեւ եթե ես առաջի պունկտը, հա առաջի բանը ես արել եմ, հա ես ամեն ինչ անում եմ, որ հետևեմ հիգիենային, ուրեմն ես պետք է սրանց պետք է չվախենամ։ Երրորդը, ես այնպես ստացվեց, որ մենք կարող ենք հիմա ավելի շատ ժամանակ անցկացնել տանը։ Բոլոր մարդկանց մոտ դա վերաբերում է աշխատող եւ ոչ միայն աշխատող մարդկանց, այնքան գործեր է կուտակված լինում տանը, որ մենք ունենք հրաշալի հնարավորություն անելու այդ գործերը, ճիշտ ասած ես արդեն ցուցակ եմ գրել, ես ինչ կարող եմ անել, որտեղ ծավալները իհարկե աշխատանքի քչացել են եւ մենք կարող ենք շատ հանգիստ զբաղվել են բոլոր գործերով եւ դա ոչ միայն կանանց վերաբերում, նաեւ տղամարդկանց, որ ինչ որ բաներ կա, որ այն որ ասում է, բայց ասում է, չեմ հասցնում, էլի ես այնքան բանա չեմ, հիմա մենք ունենք հրաշալի հնարավորություն, դա այնպես բան եղավ, արցակուրտ եղավ մեզ համար, շատերը այդ արցակուրտի մեջ նաեւ վարձատրվում են, մարդիկ կան, ովքեր որ մասնավոր են աշխատում եւ ճիշտ հակառակներ ունեն, բայց էլի ամեն դեպքում ամենալավ ստրես տանելը դա աշխատանքա բուժությունն է, ինչ որ բան տանը անել եւ մի բան էլ, հա, իբրև իմ ցանկի մեջ իմ դարավ չորրորդը, բայց երևի ինքը գուցե ինքը առաջին էր, չգիտեմ, գիտեք, նաեւ դա այն է, երբ որ մենք ունենք շատ ավելի ժամանակ մտածելու, տեսեք, եկավ կորոնավիրուսը, հա, ինքը այսինքն թագ վիրուս, կորոնան թագը ուր են դնում, մարդու գլխի վրա, հա, եւ անունն էլ համապատասխանա, ուրեմն գուցե մենք սկսենք մտածել այն ուղղությամ, որ ինչ որ մի բանը նես չենք կարել, այնպես չենք մտածել, ինչ որ մի բանը մեր մոտ սխալ է գնացել, գուցե մենք հերվացել ենք, գուցե մենք հերվացել ենք ճշմարտությունից, գուցե մենք հերվացել ենք բարոյականությունից, հա, այլու անդրադառնալով համբուրներին, գուցե մենք սխալ ենք սիրել, որ մեզ հիմա չկա այդ ներ ռեկոմենդույցը, հա, մենք չենք կարող շատ իրար համբուրել եւ այլ, գուցե այդ ուղղությամ մտածենք, գուցե մտածենք, ասենք թե ամեն մեկը, հա, իր տեղում, որ այ ես երբ որ դա վաճառնեցի իմ կնոջը եւ հիմա նա ինձ կերակրում է եւ նա ասեցի դե լավ, հիմա ճիշտ էր, թե եղավ, անցավ, լավ արեցի, այն մյուսը, ով որ կաշարկ վերցրեց առաջի դասարան գնացող երեխայի ծնողից, որպեսզի ավելի լավ դասարան գնա, այն մարդը, որը որ մահամերց հիվանդից փող է վերցնում, որ կարողանա իրեն օգնել բուժելու, ես ոչ մեկին չեմ ուզում քննադատեմ, ես ոչ մեկին չեմ ուզում ասել, որ մեր մոտ դասատունները տղամարդիկ կամ բժիշկները լավ չէ, բոլորովին ասում եք կուտակված չարության պատասխան բնությունից, ինձ թվում է համենայն դեպս, եթե մենք այդ ուղղությամ մտածենք, ամեն մեկը սկսենք մեզանից, դուք հասկանում եք, որ ես քավնիցի բոլորովին այն մարդը չեմ, որ կարող եմ խոսել, ասենք թե մեղադրելով մարդկանց բոլորովին, բայց գուցե ամեն մեկը սկսելով իրենից հասկանա, թե նա ինչ է այդպես չի արել, գուցե այդ ժամանակն է եկել, տեսեք, Սողոմոնի իմաստունի մոտ կա արտահայտություն, ժամանակն է քարերը նետել, ժամանակն է քարերը հավաքել, գուցե նետած քարերը, որ ունեն եղել են չարության, անբարոյականության, սխալի, գուցե հիմա իրանք էլ այդ ձևով են վերադառնում, ես չգիտեմ, ես ուղղակի այդ դրա մասին սկսել եմ այս քանի օրը, քանի որ այդ ռիթմը չկա եւ դու կարող ես շատ ավելի հանգիստ տարբեր բաների մասին մտածել, նաեւ դա էլ մտկովս ասած։ Իկին Սատուրյան, քանի որ այսպես ասած որոշ քայլեր հա վերանայելուն անդրադարձակ, այնպեսի ժամանակաշրջան համընկավ այս դեպքերը, որ
որ մեծ պահքի շրջանն է, հա? Այո։ Եվ Հայաստանում վիրուսը, այսպես ասած, սկսեց տարածվել Սուրբ քաղաքից, Էջմիածնից։ Այո, ես ինչ-որ այստեղ նաև միգուցե աթեիստները, հա, մեզ հեգնեն, թե ուր էր Աստված, ինչպես Մեսիանը իր հայտնի երկի խոսքերի մասին։ Գիտեք ինչ, ես չգիտեմ դա կգնա եթեր թե չէ, բայց պարոն Մեսիանին ես հենց այդ պահից մենք երիտասարդեք, ես իրեն էլ չհարգեցի, որովհետև ինքը չպտի հարց դնի ուր էր Աստված։ Աստված իրեն դեռ ցույց կտանա որտեղ էր, եթե նա դա շատ է փնտրում Աստուն, նա դա կունենա այդ հնարավորությունը։ Նույն հարցը ուզում էի, շնորհակալ եմ, որ դուք տվեցիք ինձ այդ հարցը, նույնը ուզում էի ես տայի։ Գիտեք ոնց, Աստված պատժող չի, ինքը ուղղակի մեզ ցույց է, նա մեզ ուղղությունները ցույց տալիս անընդհատ, բայց մենք սխալակ մեղավորներ ենք, մենք չենք գնում այդ ուղություններով, նա չի պատժում։ Եթե նա ասում է, որ սա է իսկական ճանապարհ, իսկ մենք գնում ենք դեպի անդունդ և ընկնում ենք այդ անդունդից, հա, դա Աստված արեց, դա մեր ընտրությունն էր, իսկ մարդուս կարելի ամեն ինչը գողանալ, բացի իր ընտրության հնարավորությունից և իրավունքից, հա, ամեն ինչ կարելի գողանալ, դրա համար Աստծո վրա գցելը, որ Աստված երբեք պատժող չի եղել, և դա ըստ իս, ինչքան որ ես ունեմ, հա, ամեն մեկս ունի իր այդ ոգեղենությունը, կանոնները, ես չեմ կարծում, որ դա պատիժներա, դա ուղղակի ամեն մեկիս համար, այո, հատկապես որ Էջմիածնում սկսեց և ամենա երեկվա այդ աղոթքը, ճիշտ ասած հենց այդ ժամանակ եկավ, հա, մտքիս այդ բաները, գիտեք, տեսնել եկեղեցին առանց մարդկանց, ես ճիշտ ասած հուզվեցի տանը, դա դրանից ծանր բան չկար, հա, որ մենք կարող ենք, մենք ունենք հնարավորություն, այսինքն այնպես եղավ, որ մենք պատարակը միայն կարող ենք հերոստատեսությամբ նայել, բայց չմտածենք ինչ է այսպես եղավ, չմտածենք ինչի Էջմիածնից եկավ այդ բոլոր բաները, կապ չունի, ոնց եկավ այդ կնոջը, դա չի խնդիրը, հա, բոլորովին դրա մասին չի, ավելի գլոբալ, ավելի վեհ միատնայինք, հա, ինչումն է բանը, որտեղ մենք, որ պահից մենք շեղվեցինք այն իրական ճանապարից, հա, ինչը մեզ խառնեց, այս մրցակցությունը, այս ինչ-որ ազատությունները, որոնց որ մենք դեռ պատրաստ չէինք, այդ բարոյականության և անբարոյականության սահմանին մոտենալը և չհասկանալը արդեն, գիտեք, այդ ամենաթողությունը, հա, ոչինչ, ով ինչ խոսում ասում, հա, ոչինչ, դա իրա գործն է, տեսեք, այդ ինչ-որ կանոններից հրաժարվելը, կանոններից հետ դառնալը, որովհետև գիտեք նաև դա ինչից է գալիս, որովհետև ըստ իս, նաև երբ որ ես հարցնում եմ իմ այցելուներին, ո՞նց է պետք ավելի, ո՞նց է հեշտ ավելի ապրել, երջանիկ թե դժբախտ, դժբախտը հեշտ է, բան չես անում, հա, դու գնում ես հաճույքների հետևից, հա, իսկ պարզա, որ բոլոր բաները գալիս են, հաճույքները գալիս են ում կողմից, հա, պարզա Աստծո կողմից չեն գալիս, հա, դա գալիս են այդ բոլոր զվարճալիքները եւ այլն եւ այլն եւ այլն, եւ դրա համար տեսեք ամեն ինչը խառնվեց իրար, գուցե մենք հասկանանք ինչի մեզ տրվեց պատարակ, մեզ արգելված է եկեղեցի մտնել զատկի օրով, մենք չենք կարող դա անել, և ոչ ոք դրա մասին չի մտածում, ինչ տեղի ունեցավ, հա, գուցե մեր ոգեղենությանը շատ լուրջ վնաս եկավ, և մենք, իսկ գիտեք ես ինչ եմ ինձ թույլ տալիս դրա մասին խոսելու, որովհետև հոգեբանությունը դա այն գիտությունն է, որը անմիջական կապված է ոգեղենության հետ, հա, և հոգեբանությունը երբ ինքը առաջ եկավ, նա եկավ ի պատասխան, հա, եկեղեցիականի այդ խոստովանա հոր ինստիտուտին, հա, որը արդեն հիմա փոքրինչ այլ բան է ընդունել, ձևի ընդունել, բայց բովանդակությամբ նույն է, դրա համար երբ որ առաջին անգամ այցելուն գալիս է, ես իրան հարցնում եմ, ինչ է անում հոգեբանը, հա, դու գիտես դրա մասին, տարբեր բաներ են ասում, բայց ամենակարևորը ոչ ոք չի ասում, որ հոգեբանը ապահովում է մարդու ոգեղեն զարգացումը և աճը, իսկ ոգեղեն զարգացումը մենք պարզա չենք կարող ասենք, թե առանց հավատի, մանավանդ մեր ազգի համար, լիքը ուրիշ ազգեր կան, որոնք շատ հեռացել են և այլն, իսկ ինչ է վերաբերում աթեիստներին, իրենք թող չմոռանան, որ իրանք էլ են հավատում, աթեիզմը ինչ է, չէ, դա էլ հավատ է այլ ձևը, հիմա տեսեք ինչ է ստացում, մի մասը հավատում են, որ
ինքը կա, հա, Աստված։ Մի մասը հավատում է, որ ինքը չկա։ Նախ երկուսն էլ սկսում է հավատալ բառից, ուստեղ ամենակարևոր բանը հիշել շնորհակալ եմ, որ ես հիմա ունեմ այդ դրա մասին խոսելու հնարավորությունը։ Գիտեք, Աստծուն պրինցիպի բոլորովին մեկ է, իրան հավատում են, թե չեն հավատում։ Նա օբյեկտիվ իրականություն է, որը միշտ կլինի։ Հիմա դու այդ ոնց որ մեկ ասի, ես չեմ հավատում, որ Լուսինը բարձ է, բայց Լուսինը իր համար ամեն օր բարձրանում է, հա, երկինք, հա, ամենուր նույնը ոնց որ եւ արևը, հա, նույնը ոնց, իրանք անփոփոխ կոնստանտաներ են, հա, եւ դրա համար ինչ որ ասել են, ինչ որ դուք ասում եք, իրենք հավատում են կամ չեմ հավատում, դա էլ իրանք, հիմա իրանք էլ ապրում են իրենց նորմաներով, իսկ եթե իրանք չեն հավատում, ուրեմն իրենք պետք է բարոյական չլինեն, այս դա չեմ հասկանում, ինչ է նշանակում աթեիզմը, ուրեմն դա պետք է սպանի, հա, մեծահասակին հրի, որ ընկնի, երեխայից վերջի կտոր հացը գողանա, հա, հղի կնոջը ես իմ վիրավորի, հա, ինչ է նշանակում աթեիզմը, ես դեցիք չհասկացա աթեիզմը ինչ է նշանակում, որտև հավատը դա գաղափար է, չէ, մենք գաղափարն ենք հավատում։ Տիկին Ծատուրյան, հոգեբանորեն մենք կարողանանք հաղթահարել, դուք հավատում եք դրան, քանի որ այսպես, հա, եթե ապրիլյան պատերազմի ժամանակ մենք շատ արագ կոնսոլիդացվեցինք, հիմա մի տեսակ ամեն ինչ շատ հեղեղուկ է, ինչու եւ ապրիլյան պատերազմի ժամանակ կոնկրետ վտանգ կար եւ կոնկրետ թշնամի, հիմա շատ էլ կոնկրետ թշնամի վիրուսն է, ինքը ճիշտ է, բայց ինքը այնուամենայնիվ այդքան կոնկրետ չէր ըստ իս, հա, ինքը մեկ ասում է դե լավ սարկած է, տեսեք, մեկ ասում է սարկած է, ինչ որ երկրին դա պետք է, մյուս ասում է չէ, ինքը դրա համար մենք չեն կարող համեմատենք 16 թվի հետ, հա, այդ քարորիա պատերազմի հետ, ինքը մի քիչ ուրիշ է, բայց համենայն դեպս ես գիտեմ, որ շատ մարդիկ իրար օգնում են, էլի ֆինանսապես ասենք, թե ով որ ավելի վիճակ է Հայաստան, քանի որ շատերը չեն աշխատում, հիմա գումարները կշատարան, ես եմ կասկածում, դե կարող է այնպես է, ոնց որ առաջներում, որովհետև այս արհավիրքը իմ ամբողջ աշխարհն է պատելու, բայց համենայն դեպս այդ մի բանը կա եւ կոնսոլիդացիան կայանում է նրանում, որ համենայն դեպս մենք երևի իրար նկատմամբ պետք է, պետք է, ուզում եմ ասել արդեն, բայց չէ իհարկե, մենք պետք է շատ ավելի հանդուրժող եւ բարի լինենք, գուցե դրա համար նա եկավ, որ մենք ավելի դառնանք բարի իրեր նկատմամբ եւ հանդուրժող։ Բայց չէ որ 2 տարի առաջ արդեն իսկ սիրո եւ հանդուրժողականության քարոզ էր գնում պետական մակարդակով, դա տեղի չունեցավ։ Բոլոր խմբերը չմասնակցեցին դրան, քարորիա պատերազմին եւ հիմա այս վիրուսին բոլոր մեր ազգաբնակությունը մասնակցեց, որովհետեւ 2 տարի առաջ մի մասը մարդկանց գնացին այդ այսպես կոչված հեղափոխության հետևից, բայց մյուս մասը բոլորովին չէ, ինքը մնաց ձեռնպա կամ ճիշտ հակառակը, նա սկսեց դեմ լինել դրան, որը որ մենք դեռ չգիտենք ինչով, ինչ է դա մեզ տալու եւ մենք դեռ ընթացքի մեջ ենք, համենայն դեպս ինքն էլ էր իհարկե էլի փորձության նման մի բան մեր ազգի համար, որովհետեւ զայրույթը 2 տարի առաջ եւս շատ ուժեղ բարձրացավ, եւ զայրույթը թե նախկին իշխանության նկատմամբ, թե ներկայիս, որը նույնպես իմունիտետ է իջեցնում, թող մեզ նայողները եւ լսողները դրա մասին իմանան, որտեղ ջղայնությունները իրենք չեն կարող մարդուն անընդհատ ուղղորդել, որովհետեւ եթե մենք մտնենք որևէ հիվանդանոց, ասենք թե սրտաբանական, հա, կենտրոն, մենք կտեսնենք, որ հիմնականում են մարդիկ, ովքեր որ ունեն սրտի հետ կապված խնդիրներ, իրենք շատ զայրացող են։ Տիկին Ծատուրյան, 90-ականներին հայտնի հաղորդումներ կային, հա, հոգեբանական, եւ ըստ էության հանրությանը պատրաստում էին, հա, որ հոգեբանորեն, կարծում եք դրա անհրաժեշտությունը կա, եւ առհասարակ պետական մակարդակով հանրությանը նման իրադարձությունների պատրաստելու կարիք կա, թե ոչ։ Այո, ես կարծում եմ, որ շատ լավ կլինի, որ դրական հաղորդումներ շատ լինեն, եւ հանրությանը դիմելով, հա, մեր Կաշպիրովսկին իհարկե
Գիտեք, Կաշպիրովսկին ինքը բավականին վտանգավոր անձնավորություն հետո դուրս եկավ, որովհետև ինքը ուղղակի անում էր մասսայական գիպնոզի սեանսներ էին դրանք։ Մենք չենք կարող ասել օրինակ բերել, բայց համենայն դեպս այսին շատ դրական հաղորդումներ, դրական զրույցներ, դա կրնի հոգեբանների կողմից, դա կրնի թեկուս, ասենք թե ժուրնալիստների կողմից։ Ճիշտ է, մենք արդեն նաև դրանում ենք, մենք պղծված, մեզ ավելի պետք է, երբ որ դուր դմփոցա լինում, երբ որ սուր խոսակցություն է լինում, երբ որ մի մասը մյուս մասին վիրավորում է, բայց մենք պետք է հիմա տեսեք, մենք հիմա արցակուրդի մեջ ենք, չէ՞, մենք պետք է նաև մեր ներվային համակարգը ինչքան որ հնարավոր է կարգի բերենք և դրական հաղորդումները շատ կարևոր կլինեն։ Դա կլինեն հոգեբաններ, դա կլինեն բժիշկներ, դա կլինեն, ասենք թե մասմեդիայի ներկայացուցիչներ, կամ ով ուզում ալ նհենց թեկուզ ուսանողներ, օրինակ այն մենք բոլորովին ոչ մի աշխատանք ես չեմ տեսնում, որ հատկապես երիտասարդներին ուղված լինի կամ երիտասարդները անեն, այ թեկուզ երիտասարդներին, դա կլինի շատ ավելի դրական և վերջապես առած այդ տուր դմփոցների և իրար վիրավորելու և ինչ-որ մեղավորներին փնտրելու, ոնց որ եղավ հայտնի դեպքերից հետո, հա, այդ մեղավորներին փնտրելու, ով էր մեղավոր, ով էր բան, դա գիտեք ոնց, ինքը եթե այդ ճանապարով չգար, մենք խոսեցինք էջ միասնի մասին, նա կգար Ղափանի ճանապարով, այսպես թե այնպես մենք գտնվում ենք, հա, մենք որտեղ է Հայաստանը գտնվում, եթե քարտեզին նայենք, բոլոր ճանապարհները ինքը Խաչմերուկն է, և եթե այս կողմից չգար, նա այն կողմից կգար անպայման, և ինչ որ անպայման այդ այսպես կոչված ոնց որ միջնադարում էր վհուկների որսը, այ մենք հիմա պարզ տեսանք այդ վհուկների որսի օրինակը։ Գիտեք, հիմա եթե դա գար ասենք թե Գորիսի կողմից, հիմա ուրեմն մենք պետք է այդտեղից, հա, Ղափանից և Գորիսից, հա, մենք պետք է ուրեմն իրենց վրա հարցակվենք, դրա համար մենք պետք է հասկանանք, որ դեռ այդ պրոցեսը գնում է, մենք գտնվում ենք ուրիշ բան, եթե ժամանակին բոլոր սահմանները փակվեին և այլն և այլն, և ասենք թե իսկապես լուրջ ավելի միջոցառումները ձեռնարկվեին, շատ փակ, բայց դե հենց այդ է ամբողջ բանը, որ կողմնորոշվելն էլ այդքան հեշտ չի լինում, և ես չեմ ուզում էլի, ես էլ չեմ ուզում վհուկները որսանել և հիմա փնտրել, թե ով էր ճիշտ, ով էր մեղավոր, որովհետև հիմա մենք այն վիճակում ենք գտնվում, որտեղ որ մենք պետք է իրար հանգստացնենք, նույնիսկ մեր ինտոնացիաները մենք պետք է ճիշտ գործադրենք, ոչ թե ինչ-որ ագրեսիվ պահվածք ունենանք և հարցակվենք թեկուզ մեկը մյուսի վրա կամ ինչ-որ խմբի կամ ինչ-որ մարդկանց վրա, այստեղ հիմա մենք գտնում ենք այդ պահում ըստիս։ Արտակարգ իրադրությունը շարունակվելու է, հա, ևս մի քանի շաբաթ, ինչ անել այս ընթացքում և ինչպես ձեր նշած, հա, այսպես ասած, թե հոգեբանորեն, թե իմունիտետը բարձրացնելու առումով կարողանալ պատրաստվել և չընկնել որևէ սթրեսային իրավիճակում։ Դե, այն ինչ որ ես ասեցի, ստիպված եմ, արդեն կարող եմ կրկնել, ձեռքեր լվանալ, տնից դուրս գալ ամենաանհրաժեշտության ժամանակ, եթե ձեզ կանչեն իրավունքի խմբագրությունը, անպայման տնից դուրս եկեք այդ դեպքում, իսկ մնացած տեղերը ես չգիտեմ, դուք մտածեք ոնց կլինի, ուրեմն դա այդ ձեռքերը սպիրտով մաքրելը, դա բռնակները, օրինակ համար ես երեք մաքրել եմ մեր պատյեզդի դուռը ձեռնոցով և սպիրտով, օրինակի համար, հա, այնպես է ստացել, որ իմ տուն մաքրողը հիմա նոր է վերադարձել արտերկրից և չեմ կարող հրավիրել, ես եմ դա անում, ինչ կա դրանում, հա, դա էլ մեր մասնակցությունն է, ոնց որ կհիշեք երևի, այսինքն դուք երիտասարդ եք, 91-92-3 թվականներին իրար մարդիկ և հաց էին տալիս և տակջուր էին բերում և այլ և այլ, դա անել, մտածել, գիտեք, շատ լավ ժամանակ է, հիմա ինչ մտածեցի, որ չկրկնվեմ այն, ինչ որ ասեցի, կարելի ինչ-որ մի բան նոր սովորել, չէ, մարդը այն էակն է, որ ինքը ամբողջ իր կյանքում կարող է սովորել, մեր մոտ ուղղակի դա այդքան բան չի, ընդունված չի, և մեր մոտ բուհա ավարտած մարդը մի անգամից ասում է, դե ես արդեն բարձրագույն կրթություն եմ, ինձ սովորելու բան չկա, բայց ես 20 օրը, չգիտեմ, մեկը կարող է հաուզում էր գիտար սովորել, նվագել, նկարա, տարական բաները, հիմա ինտերնետը կա, շատ հագիստ կարելի, ինչ-որ մեկը ուզում էր իրա ինչ-որ ձայնային երգել սովորի, այն մյուսը նկարել սովորի, այն մյուսը չգիտեմ, հասկանում եք, կամ էլ կարու ձև սովորի ձեռագործ անել, զարդեր պատրաստել, մենք ունենք այդ հնարավորությունը հիմա, որ մենք մեզ զբաղեցնենք, ինչի է դա շատ կարևոր նաև զբաղվելը, որովհետև եթե մենք բան չենք անում և իրար միայն հեռախոսներով զանգ ենք տալիս և շատ խուճապի մատնված իրար գնում են պոստեր եմ նայում, հա, արդեն հիվանդացել է 95 հոգի, մի 10 րոպե
դրվեց, հետո հիվանդացել է 97 հոգի։ Այդ թվերը դեռ պետք է աճեն, որովհետև մենք ունենք երկու, հա, մեծ ճանապարհներ ունենք, որով վարակը եկավ, դա այդ իտալյան է, եւ այդ արտադրությունը, հա, որից որ դա այդ իտալացին եկավ, եւ դա դեռ պետք է աճի, հանգիստ եղեք, դա դուք պաշտպանված եք, չէ, եթե անձրև է գալիս եւ եթե մենք տուն ենք մտնում, այդ անձրևը մեզ չի թռչում, չէ, վերջը ոնց բացածեմ, եւ իրար ասում եք, այսքան եղավ, այնքան եղավ, դա էլ պետք է երևի, չգիտեմ, ում կարելի է դիմել, որ այդ կարգի ինֆորմացիաները պետք է արգելափակվեն, այն ովքեր որ այդ խուճապն են տարածում, դա պետք է անեն, եւ հետո որ խուճապը տարածում են, նա լավ կլինի, ժամանակ ունի, դիմի հոգեբանին, հիմա հոգեբանները օնլայն ռեժիմով հանգիստ կարող են անվճար աշխատել, եւ ով ոչ, ես նաեւ իմ մասին եմ ասում, հա, եթե մարդու ունի այդ անհանգստանալու բան, հանգիստ կարող է դիմել եւ ստանա այդ ծառայությունը, որ հասկանա ինքը հանձնապես ոնց խուճապի մատնվի, որովհետեւ ինքներ կարա ասա, այ գիտեք, ես տանը ունեմ հիվանդ, ես ունեմ այս, բա որ սենց, բա որ նենց, եւ այլն, եւ այլն, եւ դառնա աշխատելու բան։ Խնդրեմ, ես իմ ծառայությունները հաճույքով տրամադրում եմ իմ ազգին, եւ նաեւ ամենակարևորը այդ մտքերը, ինչքան որ հնարավոր է, այս ջինջ ջրի նման մաքուր պահել։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։